Зашли советские войска. Սովետական զորքերը մտան Օսվենցիմ, ազատագրեցին ամենամեծ համակենտրոնացման ճամբարը, դա հունվարի 27-ն էր, սակայն մինչև այդ գերմանացիները հասցրել էին թաղել 2 միլիոն հրեայի։ Պատմությունը, որը ներկայացնում է Ռիմա Վարժապետյանն, այն գիրգիտի ամբողջ աշխարհը նրան ուշադրությամբ լսում է պատմաբան Գևորգ Մելքոնյանը, կիսում է հրյաների վիշտը, սակայն բավական զգուշորեն հասկացնում է, թե ինչու կերտվեց այդ պատմությունը։ Ադոլֆ Հիտլերը իր խոսելով եվրեների, հրյաների, կոտորածների և ցեղասպանության ենթարկելու մասին հայտարարեց, որ ով է այսօր հիշում հայերի ցեղասպանությունը։ Այսինքն, եթե ժամանակին հիշեին և դատապարտեին, ապա չէր լինի հրեական ցեղասպանությունը և ողջակիզումը։ Դա այն դեպքում, երբ ի տարբերություն հրյաների հայերի ցեղասպանությունը տեղի է ունեցել պատմական հայրենիքում, սակայն մինչև այսօր աշխարհը չի դատապարտել 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը և կրկին ի տարբերություն Հոլոկոստի, հայերի ցեղասպանության նկատմամբ անտարբեր է նաև Իսրայելը, տեսակետը նյարդայնացնում է Ռիմա Վարժապետյանին։ Ինչով են զբաղված հայերն աշխարհում, ինչ է անում Հայաստանի Սփյուռքի նախարարությունը հայերի ցեղասպանության ճանաչման համար, գրեթե ոչինչ, բավական պասիվ են Սփյուռքը, պատմաբաններն ու պաշտոնյաները, և սա այն դեպքում, երբ ցեղասպանության մեկ դարյա տարելիցին շատ քիչ ժամանակ է մնացել, տուրիզմի զարգացման մասին խոսելով կամ Սփյուռքը հայերի համար համերգներ ու ժամանցային ծրագրեր կազմակերպելով ցեղասպանության դատապարտման հարցը չենք լուծի։ Այո, այս ուղղությամբ մենք ունենք իրականացնելու շատ մեծ աշխատանքներ, ունենք իրականացնելու, որպեսզի մենք ունենանք ցեղասպանագետների նոր սերունդ և ունենանք, այսպես ասած, ավելի լուրջ ուսումնասիրողներ հատկապես արտասահմանում։ Ռիմա Վարժապետյանը խոստովանում է, Իսրայելում միլիոններ են ծախսվում Հոլոկոստին նվիրված սեմինարների, ցուցահանդեսների կազմակերպման և ֆիլմերի նկարահանման համար, Հայաստանում միլիոններ է ծախսելիս ցեղասպանության մասին չեն հիշում։ Սոզդանա կոմիսիա Ստեղծված է ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված հանձնաժողով, և զարմանալին այն է, որ որևէ ազգային փոքրամասնության ներկայացուցիչ ընդգրկված չէ այդ հանձնաժողովում։ Մինչդեռ ես ինքս շատ բան գիտեմ և կարող եմ ասել, օգնել ու աջակցել այդ հանձնաժողովին։ Ես գիտեմ, որ օրինակ վրացական համայնքն է դեմ հայերի ցեղասպանության ճանաչմանը, ինչու այդ հանձնաժողովում չընդգրկել վրացական, ուկրաինական կամ բելառուսական համայնքների ներկայացուցիչներին, թող մասնակցեն նիստերին, տեղեկանան, քննարկեն, հակառակ դեպքում մի զարմացեք, որ այս կամ այն երկիրը չի դատապարտում ցեղասպանությունը։ Ձեր սխալների համար ուրիշներին մի մեղադրեք, բարձրաձայնում է Ռիմա Վարժապետյանը, Իսրայելում Հոլոկոստը կամ իրենց բնութագրմամբ աղետը մշտապես բոլոր գերատեսչությունների օրակարգում է։ Ապրել, չմոռանալ հայ և հրեա ժողովուրդների եղեռնի զոհերի հիշատակին նվիրված հուշակոթողը տեղադրված է Երևանի սրտում, Տերյան Մոսկովյան խաչմերուկում։ Վաղն այստեղ կհավաքվեն հրեական համայնքի ներկայացուցիչները հարգելու Հոլոկոստի զոհերի հիշատակը, նրանց կմիանան տասնյակ հայեր, սակայն տարիների փորձն ապացուցել է, ապրիլի 24-ին Իսրայելում հայերի վիշտը կիսողներ չեն լինում։ Իսրայելում Հոլոկոստի զոհերին այս տարի հիշելու են ապրիլի 8-ին, օրը մշտապես փոփոխվում է կապված լուսնային օրացույցի հետ։ Նիկոլայ Մելիքյան, Արտակ Ներսիսյան, Ազդարար։